Բարի լույս, հայ ազգ, իմ շատ սիրելի։ Հետաքրքիր երազ եմ տեսել այսօր, պատմում իմ երազը։ Մի հատ հələ լսեք, ժողովուրդ։ Լսեք։ Երազիս Աբովյան քաղաքում էի։ Աբովյանից քայլելով եկա դեպի Առինջ Մոլ։ Տեսա Պելեին։ Մե Պելե անունով մե սիրուն սիմպատիչնի տղա։ Մարդ տղա։ Պելե ախպերը ինձ ասեց. «Տիկին Հարությունյան, մեզ Ծառուկյան Գագոն նեղացնում է»։ Այ Ծառուկյան, արի, բան եմ ասում։ Երազ եմ տեսել, արի, պատմեմ, լսի, այ տղա։ Ասեցի, բա ո՞նց ա նեղացնում։ Ասեց, հա, ինձ ղրկում ա Առինջ Մոլի տաղավարները կայնող մարդկանց, ասում ա, հանկարծ չընտրեք ՀԲ-ին։ Հետ կվերցեմ տաղավարները, վիզներդ կկտրեմ։ Սաղ քաղաքը վերցրել ա ձեռի տակ։ Մարդիկ պլեն են այդ մարդու ձեռի տակ։ Ծառուկյան Գագո, քո մասին եմ խոսում։ Ես ասեցի, բա Պելե ջան, բա ի՞նչ են մարդիկ մտածում։ Ծիծաղաց։ Ասեց, ատոշնի քո պես ծիծաղաց Ծառուկյան։ Հե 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 հե։ Սենց։ Ասեց, Տիկին Հարությունյան, էս Գագոն չի ջոգում։ Իզուր չեն ասել էլի Ծառուկյան Գագոյին, Դոդի Գագո։ Ասել են չի ջոգում է ախր։ Հո մենք Դոդ չենք, էդ հան կընտրենք Ծառուկյան Գագո։ Միանշանակ կասենք հա, բայց կընտրենք ՀԲ։ Ասի դե դու խով։ Հետո ամպերը նես գորգորացին, երազիս զարթնա ու մտել եմ էֆիր։ Հիմա, պարոն Ծառուկյան, ես որ երազ եմ տեսնում կիրակի օրը, դրանք իրականություն են, հա։ Ես հավատացյալ մարդ եմ։ Տես, դաժե գիրք ունեմ եկեղեցիների։ Ամեն եկեղեցու պատմություն ա ստեղ։ Ծառուկյան Գագո, արձանը որ փուլում ա։ Ես քեզ խորհուրդ կտամ նստես տեղդ, փորդ հետ քաշելով։ Փորդ մի վեկալ քեզնից առաջ գցի ու վազի։ Արձանը կառուցի, երգիչներին դուխի տուր նվեր, երգչուհիներին մատանի ու բրասլետներ ուղարկի։ Դու նմանատիպ բաներ արա։ Յաշիկներ առ, ավտոներ, երգչուհիներին։ Քո ի՞նչ գործն ա, ով ումը կընտրի, տղա, հը՞։ Ծառուկյան Գագո, ես քեզ չեմ վիրավորում։ Ես քեզ հարգում եմ որպես երկրի բարերար։ Այ դու, հա, կարամ ասեմ, դու բարերար ես։ Մի քանի անգամ էլ ճիշտ ա, ես հարցով դիմել եմ, ինձ եք օգնել։ Բայց զուտ էն որ արձանը կառուցում ես, շատ լավ բան ա, հիանում եմ դրանով։ Այ գնա շարունակի, արձանդ մինչև վերջ կառուցես։ Ի՞նչ գործ ունես Առինջ Մոլի ժողովրդից, ով ումը կընտրի, դու ո՞վ ես, որ ինչ-որ մեկի տաղավարը հետ վերցնես։ Սկսվեց էլի Ծառուկյան Գագո, իշխում ես քաղաքդ։ Հեսա 24-ին, 26-ին գանք, դու տես իշխելը ոնց ա լինում։ Խելոք պահի քեզ, մարդկանց էլ մի վախացրու։ Փորդ հետ քաշի, տղա, շատ ես չաղացել։ Ծառուկյան Գագո, հարգանքներս, բայց մի արա, թե չէ որ կիրակի օրը քնա հաջորդ, շատ վատ երազ կտենամ քո վրով։ Էդ օրն էլ ա չէ՞ կարծեմ անձրև, այո, ամպերը գորգռալու են ավելի ուժեղ։ Մի արա։ Պելեին էլ հանգիստ թող։ Առանց կոպեկ մի չլի։ Էդ մարդը հոգնել ա։ Ստենդը էթալ մարդկանց վախացնելու։ Էդ էլ ա չէ՞ մարդ։ Կամ էլ փողը քիչ ես տալի, դժգոհ չի, դրա համար երազս եկավ։ Ծառուկյան Գագո։ Մի արա տենց բաներ, փիս բաներ ես անում, չի կարելի։ Հիմա կխնդաս, չէ։ Հե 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 հե։ Մի արա։ Չանես տես բաներ։ Չանես, քաղաքը հանգիստ թող։ Մի պարալիզացրա, քո վախով ոչ մեկ չի վախենում։ Ու հայազգն էլ դոդ չի։ Եղավ, քեզ կասի հա, բայց կգնա կընտրի ՔՊ, որովհետև հոգնել ա քո լուծի տակ ապրելուց։ Ինչ ես ճնշում։ Քո մասով էսքանը խելոք մնա, այսօր գնամ Պելեի հետ սրճեմ մի հատ տենամ, էլ ինչեր ես դու դե անում այ տղա։ Ճամոթ, բարերարը։ Այսօր որ դուխին ես ցանե, ումն ես հիմա էլ դուխի նվեր տալու։ Գնա նվերը տուր։ Հա, իմիջիալոց, Սարոյի դուխին պրծել ա, ասում ա չի օգտագործում, որ դուխին չվերջանա, այդ քո թանկանոց։ Այ տենց բաներ արա։ Դա քեզ հարիր ա։ Դա քո ռեպերտուարի մեջ ա, Ծառուկյան Գագո։ Էս ընտրությունները քո համար չի, հավատա։